Որոշումը բավականին սպասելի էր մեզ համար, ուրեմն դատարանը բավարարեց Ազգային Անվտանգության Ծառայության Հնչական Դեպարտամենտի միջնորդությունը, Կարեն Խաչատրյանի կալանքի ժամկետը երկարացվեց ևս 2 ամսով։ Ինչ է սպասելի, ուրեմն գաղտնիք չի, թե ինչ ճնշում կա այս քրեական գործի նկատմամբ, ու շատ մեծ համարձակություն ա բեր այսօրվա դատական իշխանության համար այս գործով բավականին համարձակ եւ արդար որոշում կայացնելու։ Հա, տեսեք, ուրեմն այն վնասը, որ առաջադրված է, այն վնասի չափը Կարեն Խաչատրյանին դեռևս վաղուց ամբողջովալով գտնվում է խորհրդատվության դեպոզիտ հաշվին։ Այն ռիսկերը, որոնք ամեն անգամ բերվում են, իբրև թե պետք է հիմնավորեն, որ Կարեն Խաչատրյանը մնալով ազատության մեջ խոչընդոտի կամ խոսափի քննությունից, ամբողջությամբ չեզոքացված են, ինչով են չեզոքացված, ուրեմն հանրությունը գիտի, որ այս քրեական գործը քննվում է դեռևս 2019 թվականի փետրվարից, եւ Կարեն Խաչատրյանը շատ քաշ տեղյակ էր այդ մասին։ Հանրությունը գիտի նաեւ, մենք այդ մասին խոսել ենք, որ երբ որ առաջին անգամ Ազգային Անվտանգության Ծառայությունը ներկայացել է Կարեն Խաչատրյանին բնակարան եւ խոզարկության կատարել լու թույլտվություն է ունեցել եւ խոզարկություն է կատարել, Կարեն Խաչատրյանը տանը չի գտնվել եւ այդ մասին իմանալով եկել է տուն։ Այս մասին, այս ամեն ինչի իմանալով խոսել են մասին, որ Կարեն բարձր է հավանականությունը, որ Կարեն Խաչատրյանը կթաքնվի, ճիշտ ասած մենք շատ զարմացած ենք։ Անկեղծ ասած ես չգիտեմ այս որոշումը, որ իմ ձեռքի տակ է, այս անգամ դատարանը ինչ հիմնավորումներ է ներկայացրել, բայց որպես կարգ վերջին հիմնավորումները եղել են թաքնվելու եւ խոչընդոտելու բարձր հավանականությունը։ Տեսեք, վերջին դատարանի որոշումը, երբ որ մեկ ամիս առաջ կայացվել էր, դատարանը նվազ էր գնահատել Կարեն Խաչատրյանի խոչընդոտելու հավանականությունը, բայց անգամ այս պայմաններում, այս անգամ էլ դատարանը մեր միջնորդությունը կալանքը գրավով փոխարինելու մասին մերժեց։ Ես այս պայմանը դեռևս չեմ կարողանում գնահատել դատարանի որոշումը, քանի որ չեմ ծանոթացել, հենց նոր ենք ստացել, բայց մենք կգնահատենք եւ համապատասխան մեր դիրքորոշումը կներկայացնեմ ամբողջ վնասի չափով 200 միլիոն դրամից մի փոքր ավել։ Ամբողջ վնասի չափը գտնում է դեպոզիտ հաշվին։ Հիմա տեսեք, ես ներողություն եմ խնդրում, ես շարունակեմ, ուրեմն բավականին շատ լուրջ տարբերակված մոտեցում է ցույց տալիս այսօր, հա, թե դատական իշխանությունը, թե նաեւ իրավապահ մարմինները Խաչատրյանների գործով բավականին շատ են գործերը, դուք ինքներդ քաջատեղի եկեք, որ պետությանը պատճառված ենթադրյալ վնասը, երբ որ հատուցվում է, պետությունը շատ ավելի բարեհաճ է լինում։ Հիմա ես հարց եմ հնչեցնում, տվյալ դեպքում, հա, ռետորական հարց, որն է կարևոր այս գործը, որն է այն կարմիր թելը, հա, թե միգուցե Կարեն Խաչատրյանի Խաչատրյան ազգանունը, ես այդ մասին մի անգամ խոսել եմ։ Քաղաքական նպատակ։ Եկեք ես զերծ մնամ դեռ քաղաքական գնահատականներ տալուց այս պահին, գնահատականները թողնեմ յուրաքանչյուրիս, նաև ով որ ես հարցազրույցը կդիտի, թող ինքը մնա։ Այսինքն ըստ նպատակը պատճառված վնասը հետ վերելը չի, այլ տվյալ դեպքում Կարեն Խաչատրյանի մասով այսօր նաև հավիրված է մեր հանդիպումը, ես գնահատեմ, որ Կարեն Խաչատրյանի մասով ընդհանրապես նպատակները իմ համար հասկանալի չեն արգելանքի սենց երկար ժամանակ պահելու։ Եվ պատճառված վնասի չափով ԱԱՀ-ն խոսում էր 7 միլիարդից ավելի գումարի մասին, դու կարող ես դուք այդպես ես կարող եմ հաստել, որ Կարեն Խաչատրյանին առաջադրված մեղադրանքի ծավալը այնքանն է, ինչքան որ ես նշեցի 200 միլիոն դրամից մի փոքր ավելի մասին են խոսում։ Սա 7 միլիարդ ընդհանուր գործի շրջանակներում է։ Կարեն Խաչատրյանի մասով ես նորից եկ եկեմ, որ պատճառված վնասը, ուրեմն տեսեք, Կարեն որպես մեղադրյալ է ներգրաված Կարեն Խաչատրյանը, այդ վնասի չափով պատճառված առավել հանցան կատարելու համար։ Ինչպես եք վերաբերում հանգամանքին, որ մշտապես նույն դատավորն է քննում Կարեն Խաչատրյանի խափանամիջոցի հարցը։ Ես անկեղծ լինեմ, այդ հարցը բարձրացրել եմ ես Երևան քաղաքի ընդհանուր իրավասության դատանի նախագահին եմ դիմել, դեռևս 1 ամսից ավել, հա, ես համապատասխան գրություն եմ ուղարկել Երևանի դատանի նախագահին, պարզաբանումներ ենք մենք խնդրել, թե հատկապես ինչպես է առաջնորդվում, որ մակագրվում է նույն դատավորին, այս պայդրությամբ դեռևս իմ հարցման պատասխանը չեմ ստացել։ Ես իհարկե, ինչպես դուք այդ հարցը բարձրացրեցիք, ուրեմն ձեզ մոտ էլ է բավականին հարցեր առաջացնում, թե ինչի հատկապես նույն դատավորին։ Այո, մեզ մոտ էլ է առաջացնում այդ հարցերը, որովհետև գործերի մակագրման գիտեք կարգը սահմանում է դատական օրենսդրություն։
գիրք համանդրական օրենքով ու նա այդեղ ամենայն մարամասությամբ տալիս է օրենքը, թե ոնց պետք է մակագրվի գործը։ Բայց կարող ենք փաստել, այո, իհարկե, կարող ենք փաստել, որ արդեն երրորդ անգամ է մակագրվում է նույն դատավորը։ Եկեք չգնահատեմ դատավորի աշխատանքը, եկեք գնահատենք այն իրողությունը, որ մենք այսօր տեսնում ենք, ու տեսնում ենք այն, որ Կարեն Խաչատրյանին կալանքի տակ պայլու ժամկետը եւս 2 ամսով երկարացվեց գնահատականը։ Դուք դիմել եք արտադրության նախարարություն կարգապահական վարույթի համար դատավորների նկատմամբ։ Իմ գործընկեր Երեմ Սարգսյանը դիմել է դատավոր այլ դատավորի կարգապահական վարույթ հարուցելու միջնորդությամբ, եկեք այս պահին ես այդ մասին չխոսեմ։ Մակինյան, նախորդ անգամ 1 ամսով էր երկարացվել կանանքի ժամկետը, այժմ նորից 2 ամսով։ Նախորդ անգամ դատավորը ինչ հիմնավորմամբ 1 ամիս ժամկետով բավարարել է։ Դատարանը գտել էր, որ այդ 1 ամիս ժամկետում կարող է քնչական մարմինը կատարել այն բոլոր գործողությունները, որը որ նշել է դատարանը։ Իսկ քնչական մարմինն ինչ էր մեկնաբանում, ինչու չի կատարել օրինակ այդ 1 ամսում կամ կատարվել են այդ։ Ուրեմն տեսեք, ամեն անգամ քնչական մարմինը նոր վարկածներ է առաջ քաշում, այդ վարկածները ստուգելու ուղղությամբ խնդրում է դատարանին կալանքը երկարացնել, թե հիմա դատարանը ինչ մասով հատկապես համաձայնեց, ես չեմ կարող ասել, բայց կարող ենք փաստել, որ չկան Կարեն Խաչատրյանին կալանքի տակ պահելու երկու հիմքերը, ես նշեցի թաք նվելու եւ խոչընդոտելու ռիսկը։ Տեսեք, մի շատ կարեւոր բան եմ ուզում ընդգծեմ, որ բոլորիս պարզ լինի, ամեն անգամ վարույթն իրականացնող մարմինը նշում է, որ Կարեն Խաչատրյանի, հա, նախկին զբաղեցրած պաշտոնական դիրքը բավականին վճռորոշ է իր վարկակիցը կանխորոշելու հարցում։ Եկեք փաստենք հետեւյալը, հա, Կարեն Խաչատրյանը 3 տարուց ավելի չի զբաղեցնում որևէ պետական պաշտոն։ Եվ իրողություն է, որ պետական եկամուտների կոմիտեում ամբողջ ղեկավար կազմը փոխվել է։ Այդ պայմաններում մտածել, որ Կարեն Խաչատրյանը իր նախին կապերը օգտագործելով կարող է խոչընդոտել նախաքնությանը, առնվազն մեր համար եկեք արձանագրեմ, որ ցիծաղ է առաջացնում այս փաստարկ։ Այդուհանդերձ դատախազությունը ազգենական ամեն դեպքում վարույթ իրականացնող մարմինը նաև այդ փաստարկը ներկայացնում է, նաև որ իր նախին կապերը եւ նախին բարձր պաշտոնը կարող է օգտագործել գործի հատուն խոչընդոտը։ Ձեր հետագա քայլերը տեսեք, մենք որոշումը ծանոթանալուց հետո անպայման իհարկե բողոքարկել ենք վերաքննիչ դատարան, տեսնենք դատարանը ինչ փաստարկներ ներկայացրել, ըստ այդմ նաև մենք կարծենք։ Այս դատարանը ստեղ է, ինչ։ Ոչ, այստեղ չէր, դիրքորոշում չուներ այսօր հրապարակման ներկա լինելու, ամեն դեպքում նաև ինքը մեծ սպասելիքներ չուներ, դրա համար չէր եկել դատարան։ Վերաքննիչ դատարանի նկատմամբ վստահություն կա։ Եկեք փաստենք, որ ընդհանրապես դատարանների նկատմամբ վստահությունը շատ այնս գնահատողական կատեգորիա է։ Վստահում ենք կոնկրետ այն անձանց, որոնք նաև դուք գիտեք, որովհետև իրենք աչքի են ընկել այն որոշումները, որովե ճնշման չի ենթարկվել։ Ընդհանրապես գնահատել դատարանը կարծում եմ ճիշտ չէ, որովհետև դատարանում շատ բազմաթիվ դատավորներ են աշխատում։